Եթե Արմենը կպել է արդեն ու եթերում է։ Չէի մտածած, որ ես արթնանամ Չեմ կարող ընդունել, որ հայրը ինձ պիտի չձգե, որ Որտեղից եք եկել ու ինչ են ասում, ինչի չեք կարա ներս մտնել։ Հարգելի հետևորդներ, մենք այս պահին Ծիծեռնակաբերդ տանող ճանապարհահատվածին ենք։ Դուք տեսնում եք, այստեղ ոստիկանները փակել են։ Ծիծեռնակաբերդի բոլոր մուտքերն ըստ էության այս պահին փակ են, այստեղ պետական արարողակարգ է լինելու, այդպես ասացին։ Ոստիկանները նշում են, որ մինչև 10-ն է փակ լինելու։ Ինչի եք փակել մուտքը։ Մենք էլ ենք պետության մասնիկ։ Կարող է ուրիշ տեղից եք եկել այլ որակային։ Բայց նախապես ինչի չի հայտարարվել։ Քաղաք ինչով են հայտարարել, որ մարդիկ չեն լսել։ Իրավունք չունի իմ ճանապարհը փակելու իմ հայրենիքում։ Ես պետության մասնիկ եմ, հարգելի։ Իրավիճակ է փոխվել Հայաստանում, թուրքերն են ղեկավարում։ Ես պետության մասնիկ եմ։ Վերջ։ Չեք հարգում, պարզվում է։ Դուք չեք հարգում իմ իրավունքները։ Մի ժամ ես չեմ կարող, ի վիճակի չեմ, իմ առողջությունը թույլ չի տալիս, ես այստեղ կանգնեմ, սպասեմ։ Պարոն, թող գնտապես, մենք աշխատանք ենք գնում, այս մարդիկ եկել են։ Ես գնում եմ։ Բան չի եղել։ Իմ հարազատները, Էդո նա հրամայել իմ Հայաստանում, հարազատները, մի րոպե, իմ հարազատները։ Թե Ալիևը թույլ չի տալիս։ Ով իրա, ես նախ ինչ գործ ունեմ, մի րոպե։ Իմ հարազատները 16-ին ենթարկվել են ցեղասպանության։ Հարց ձեզ, ինչ գործ ունեմ ես այստեղ։ Ես պետք է այդտեղ լինեի, ճիշտ է։ Չէ, ես չեմ կարող սպասել դրան։ Դուք թույլ չեք տալիս, որ ես գնամ իմ հարգանքի տուրքը մատուցեմ իմ հարազատներին, ովքեր ես այնտեղից եք անցնել։ Ոյ այ քեզ բան։ Իմ ճանապարհը ով իրավունք ունի իմ հայրենիքում փակելու։ Ոչ մեկը չունի իրավունք։ Ես այդ պետության մասնիկ եմ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Հիմա թույլ տվեք, ես իմ պարտքը կատարեմ իմ ցեղասպանված հայրենակիցների նկատմամբ։ Դուք եք շարունակում։ Դուք ոչ չեմ կարող ես սպասել մի ժամ, ոչ։ Ես իրավունք չունեմ իմ պարտքը կատարելու համար ստիպված մի ժամ սպասել։ Ոչ մի անգամ էլ չի եղել։ Ոչ մի անգամ էլ չի եղել։ Ես հələ ես այսօր ես միշտ ժայռով երթին եմ ասում։ Պարզապես ի վիճակի չեմ եղել, չեմ եկել։ Եկել եմ շուտ, ոչ, եկել եմ շուտ, որ կարողանամ, հանգիստ կարողանամ գնալ։ Դե ինչ եք ասում էլի, որ 15 պետք է նաև ինձ ասեն, թե ես երբ գամ։ Հիմա դուք անտեղի ներվայնացած։ Ես արդեն ներվայնացած եմ, իմ ճանապարհը բաց է։ Հա ինչ է անելու այս կինը։ Մի ասեք։ Դուք իրավունք չունեք ինձ ջան ասելու, որովհետև Ինչ օրենք, որտեղ է իմ գրված։ ճանապարհը, որպեսզի ես գնամ։ Պետական արարողակարգ է։ Հարգելով ջանը կարում ենք ասում։ Ոչ, պետք չի ինձ հարգել իմ տարիքով։ Դուք ճանապարհը բացեք և թույլ տվեք ես անցնեմ։ Էս ինչ խայտառակություն է։ Ամոթ է, չէ՞ վերջի վերջո։ Դուք ինչքան ժամանակ է փորձում եք մուտք գործել։ Ճանապարհներում մի քանի անգամ պտտվեցի։ գնացել այդ մարդիկ։ Ինչքան կարաք մեր վրա գոռացեք, խնդիր չկա, բայց մեր դրանից ենք։ Մեկը ձեր վրա ոչնման չի ասում։ Հարցը գոռալու չի։ Այ քեզ Սա քո արարողությունն է։ Ես զարմանում եմ։ Նախ ներողություն։ Հայաստանում իրոք թուրքական վիճակ է փոխվել։ Ով է տեսել, իրանք մեզնից ինչով են առավել։ Նիկոլը ՔՊ-ականները, ՔՊ-ն քեմալական պետություն է կոչվում։ Ոչ թե քաղաքացիական պայմանի վրա, այլ քեմալական պետություն։ Կառավարության համար, որ ոչ մի բան այս կառավարությունը իմ ճանապարհը փակում են, թույլ չեն տալիս, ես ասում եմ։ Իմ առողջությունը արդեն քայքայված է։ 7 տարի էս կառավարության անիմաստ, անտրամաբանական, հայկական հակադավ գործողությունների հետևանքով։ Հիմա էլ դուք մի օր կա էլի թողեք մարդ գոնե այս մարդը հանգիստ մեկ մեր մտքերով գնա, իմ բարեկամներին ասեմ, որ կներես ինձ։ Թույլ կտաք անցնեմ ներսից դուրս։ Հա, դուրս թույլ եք տալիս որ գնան։ Չէ, դուրս են։ Հա։ Եկեք անցեք, եկեք։ Այ քեզ բան։ Ես ամբողջ ազգին խաբելով հոչի։ Գնանք ասենք, որ կներեք, էլի որ մենք այսպես մեր հայրենիքում անպաշտպան ենք։ Ով դուք եք ինձ պաշտպանելու, որ դուք ինձ պաշտպանեք, հիմա այսպիսի ձեզ պահված թույլ չեք տա։ Դրա համար ասում եմ մի ջղայնացեք։ Այդքանով ձեզ պաշտպանում եմ, որ իզուր տեղը ջղայնանաք։ Ծիծաղալու բան ասեմ։ Պարոն գնդապետ, Ինձանով մի հեգնում եք պաշտպանեք, քաղաքը։ հարգելի, չգիտեմ ինչ չիր եք դուք կնում ոստիկանական։ Հարգելի ոստիկան։ Վայ, այ քեզ բան։ Դուրս եկեք ճանապարհի եզրից։ Չեն կարող, մայրիկ ջան։ Ոչինչ, ես կգնամ վերևում կկանգնեմ, այստեղ չեմ կանգնի ներվայնանա, մի քիչ ներվերս կհանգստանա, չէ, թույլ տվեք ես անցնեմ։ Այսպես թուրքի ճանապարհը փակեիք, որ հանձնեցիք ամեն ինչը, ժողովրդին էլ սարքեցիք այս կարգավիճակի մեջ և ներվային վիճակի մեջ։ Փակեիք թուրքի ճանապարհը։ Բոլոր տեսակի արժեքները դուք որպես հայրենիքի պաշտպաններ զրոյացրեցիք։ Արժեք որպես այդպիսին ոչնչացրեցիք։ Հիմա էս պահն էլ եք ոչնչացնում, թե ով է գալու կառավարության անդամները, որ վեր են ընկել այնտեղ, ինչ են անում այդ քո կառավարության անդամները։ Ժողովրդի մատից մի հատ փուշ հանում են, թե չէ։ Այ, այ քեզ բան։ Ամեն ինչ տեսել ենք, ես չենք տեսել։ Փակեն, որ մենք գնանք հուշարձան։ Կառավարությունն է գալիս։ Տեսեք էլի ովքեր են գալիս։ Մեծարգո հայուհի, բոլորս ծորացել ենք 19 թվին։ Ես ոչ լավ հիշում եմ ամեն ինչը, դուք հիշեք։ Ուրիշ բան եմ ասում, 19 թվին արգել են հայությանը մեր Ես ձեր համար սիրելի չեմ։ Եթե ես ձեր համար սիրելի լինեի, դուք կառավարության հետ միասին հայրենիքը այսպիսի ոչնչության կետի չէիք հասցնի։ Հիմա էլ եկել ենք ասել ենք, այստեղ վիդից էլի ճանապարհը փակ է։ Էս Շուշան, վերջ։ Հա։ Մարդ ասում ենք սիրելի, ասում ենք ջան չենք թողնում։ Մի խոսացեք, Իսկ պետք չի որ դուք ջան ասեք ինձ։ Չենք ասի, որ ճանապարհ փակ է։ Դուք ձեր հայրենիքի սահմանները պաշտպանեք, որ մենք հիմա Պաշտպանել այսպիսի ենք։ Ո՞չ չեք պաշտպանել։ Դուք ինչ գիտեք, ով է պաշտպանել, ով չի պաշտպանել։ Բա ուր եք, որ բա ուր է մեր հայրենիքի սահմանը, որ պաշտպանել եք։ Ուր է, որտեղ է, ցույց տվեք։ Ջերմուկից 4.5 կիլոմետր հեռու։ Հա, դա է մեր հայրենիքի սահմանը, որ դուք պաշտպանել եք։ Այս տղաներից ով ինչ է արել։ Ով է մասնակցել, ով չի Հասցնենք արձանագրում փաստը։ Թուրքը կանգնած է Ջերմուկից 4.5 կիլոմետր հեռու, Արցախն էլ չկա, կորուսյան մատնեցիք։ Որովհետև դուք ինչու թուղթ չեք տալիս, որ ես անցնեմ։ Գնացեք նրանց հետ ուղարկեք։ Մենք չենք տեսնում այդ կարգը, որ դուք պաշտպանում եք։ Որտեղ եք պաշտպանում։ Հունիսի 12-ին, որ պաշտպանեցիք այդ հասարակական կարգը ժողովրդին տեռորի ենթարկելով։ Ճիշտ եմ անում, ես իմ իրավունքն եմ պաշտպանում, որը որ իմ հայրենիքում պաշտպանված չի։ Հարգելի հետևորդներ, ես առաջարկում եմ, որպեսզի այստեղ տեղի ունեցող իրադարձություններին հետևեք New Day AM լրատվականով։ Այս պահին ես իմ Facebook-յան ուղիղ հեռարձակումը դադարեցնում եմ, առաջարկում եմ ձեզ իմ աշխատանքին հետևել New Day AM լրատվական կայքով, մեր Facebook-յան և YouTube-յան էջերում։ Ուղղակի մի բղավեք։ Սենց բան չենք տեսել։ Անապատներում եւ գերեզմաններում ոսկորները պտտվեցին մի քանի անգամ արդեն մեր նահատակների։ Հələ տեսենք այդ կառավարության անդամներն ովքեր են գալիս, այդ թափթփուկները, որ պետք է գան իրանց համար էլի ճանապարհը փակված է։ Լավ, շուտ մի խոսա, Այ քեզ, սենց բան չենք տեսել։ Կառավարությունը, դե կառավարությունը այնտեղ վեր ընկած է, ինչ է անում հայրենիքի համար։ Կառավարությունը, կառավարությունը։ Կառավարության անդամները։ Դրանց վրեն միակ նայում ես մարդու սիրտը խառնում, մարդու զզվալն է գալիս։ Կառավարության անդամները։ Այ քեզ, այլանդակություն, սենց բան էլ չենք տեսել, չենք իմացել։ Մարդու ճամփեն փակել կառավարությունն է գալիս։ Դուք միայն ճանապարհը դուք միայն ճանապարհը փակ լինելու փաստից եք բարկացած, թե նաև Փաշինյանի քաղաքականություն։ Այսքան բան ասեցի, դուք չիմացաք ես ինչից եմ վրդովված։ Հայտարարություններից նաև ցեղասպանության։ Ինչ հայտարարություն, աղջիկ ջան, ում ամ այդ հայտարարությունները վերջի վերջո։ Իրանց հայտարարությունները մեկը լսում է, թե չէ։ Մենակ իրանք են լսում իրանց հայտարարությունները։ Դե մարդու արդեն համբերությունից հանում են դուրս։ Հարգելի լրագրողներ, երկու օր առաջ Սենց բան էլ չենք տեսել։ Իրանց հայտարարություն, ամբողջ օրը հայտարարություններ անում, ուր են այդ հայտարարությունները։ Արդյունքը տեսնում եք հայտարարությունների։ Որտեղ եք տեսնում այդ արդյունքը հայտարարությունների, որ հիմա այսպես ոստիկանները պատնեշ են կապել եւ չեն թողնում մարդիկ անցնեն։ Ես նկատի ունեմ ժխտողական նաև հայտարարությունները վերջին ժամանակահատվածում եւ նաև այն, որ օրակարգումը թող իրանց գլխին կպնի։ Անենց կպնի, որ չփոկվի այդ գլխին կպնելու ժխտողականը։ Եկել են դարձել են կառավարություն, մարդ են դարձել, հիմա էլ ժխտում են ամեն ինչը։ Դա ժխտվածները իրանք են հենց։ Ժխտված են։ Իրանք այդ ժխտվել բառի իմաստն էլ անգամ չեն հասկանում։ Ժխտված մարդիկ են իրանք։ Դու չես կարող գտնել հիմա մի մարդ, որը որ ասի գոհ ա, որ ցեղասպանությունը դրված է կասկածանքի տակ։ Դեռ պետք է ճշտեն, ճշտեն։ Անուն ազգանուններով ընդ Այ որում։ քեզ բան, սենց ծիծաղի առարկա է դա ընդհանրապես մեր հասարակության առաջ։ Համայն հայրությունը ծիծաղում է դրա վրա։ Գնան գերեզմաններից հանեն, ասեն անուն ազգանուններ, ասեք որ տանեն գրեն, հաշվառեն թե քանի հոգի ա զոհվել։ Նախ 1.5 միլիոն չի, հիմա 11 միլիոն ա դարձել արդեն։ 1.5 միլիոնն ասում են ու հանգստանում են։ Այ քեզ բան։ Իրանք ամեն ինչ նրանք հայրենիքի, Հայաստանի գոյությունն են ժխտում։ Ժխտել են Հայաստանի գոյությունը։ Ինչ մնաց թե ցեղասպանությունը չժխտեն։ Եթե ինքը Թուրքիան է հայտարարություն արել, որ Արցախը Ճանապարհներ հայրենիքն են փրկում, կանգնել են ճանապարհը պատնեշ են կազմել։ Այդ որ միշտ էլ կառավարության անդամների հետ մարդիկ գնացել են։ Մոռացել եք ոնց էր։ Հիմա իրանք անձեռնմխելի են, կառավարության անդամներ են։ Դա թքերը մտած կառավարության վրա էլ իրանց վրա էլ հետ։ Որտեղ իրանք հայ ժողովրդի հետ կապ չունեն, իրանք թուրքամետ ղեկավարներ են, թուրքերով առանձին գնում են։ Սպասենք, որ կառավարությունը գան, թե իրանք գնալու են այնտեղից անեն, ես չեմ հասկանում։ Արա, դե ամեն տարին նույն բանը անում եք։ Ինչի՞ եք ես։ Մարդ իր տունը տեղը թողում գալիս որ Մենք պետք է իրանց կողքերը ընդհանրապես չշնչենք էլ։ Չպետք է իրանց կողքը շնչենք էլ։ Թողել են Չի կարելի, լավ է կարելի։ Ես չեմ էլ ուզում որ շնչեմ այդ ապականված օդը, որ իրանք են շնչում։ Պատճառն ի՞նչն է։ Վարչապետը պետք է գա գերան։ Պատճառը այն է, որ կարող է հանկարծ որևէ մեկ իրանք տեղը Ասում են պետական արարողակարգը։ Պետական արարողակարգը այդպես են մեկնաբանում։ Ինչ պիտի անեք կառավարության անդամներին, որ ձեզ չեն թողնում։ Մի կառավարություն էլ ունենանք։ Իրանք մեր մասին են մտածում, որ այդ կեղտոտ օդը, որ իրանք շնչում են, մենք իրանց հետ չշնչենք։ Իրանք ընդամենը ժողովրդի մասին են մտածում։ Ոչ մի բան էլ չգիտեք։ Հարգելի լրագրողներ, 3 օր առաջ հայ ազգի սրբագույն տոներից կաթողիկոսի գլխավորությամբ որ արարողակարգ էր, խիչ եք խոսցնում, որ վարչապետն ու իր թրքուհի հայրետ տիկինը չէին մասնակցում կաթողիկոսի Գրեցի գրի վրա։ արարողակարգին։ Ուղիղ եթեր էր։ Դա պարզի, որ ինքը հայ չի, ոնց կարա հայ երկրի ղեկավարը չմասնակցի Գոնե սիրտս մի քիչ մեր ազգի հանգստացավ, ամենասրբագույն տոնին։ Եկել եք ձևական բաներ եք նկարում, փորձել եք իրական բաներ ասել, որ ինքը ապացուցում է, որ ինքը թուրքի գործիչ է։ Հանգստանամ ո՞րն է։ Ես սխալ բան եմ ասում։ Երկրի ղեկավարը Պուտինը կգնա կաթողիկոսը մոտ մոմ կվառի, Նիկոլը ումից էր առավել։ Որտեւ այլադավան թուրքամետ ղեկավարներ են աննայես միասին։ Մի ժամ սպասելու եք։ Դժբախտաբար Ամերիկայի մինչև հոս եկանք, որ մասնակցենք ըսելով։ Բոլոր քայլերով ապացուցում է, որ ինքը հայ Առիթը չտրվեցավ։ Հիմա ասում են պետական աղաղակարգ է, դրա համար մինչև 10-ը փակ է լինելու, ինչ կարող եք ասել։ Պետությունը հոս է։ Այս ժողովուրդն է։ Էդ էլ հələ հարց է։ Նույնիսկ այդ նահատակները մեր նահատակներն են։ Միացյալ Նահանգներից եք եկել։ Որ նահանգ են։ Ամերիկայից եք եկել։ Այո, Կալիֆոռնիայի։ Հատուկ եկել եք Ծիծեռնակաբերդ։ Այո, այո։ Լավ, ինչ պիտի անի ժողովուրդը Փաշինյանին կամ իր թիմակիցներին, որ այսպես պատնեշ են դրել ամեն կողմից։ Ես չեմ ուզել ավելի շատ բացատրում։ 9, 10,